Ումեմ էկոնոմիկայի նախարար պարոն Քերոբյանին։ Պարոն Քերոբյան, հաշվի առնելով վերջին երկու շաբաթվերին Լարսում տեղի ունեցող պրոցեսներից, ուզում էի ձեր գնահատականը լսել, թե այս պահին ինչ վիճակ ունեք, արդյոք ունեք տվյալներ, թե քանի բեռնատար է հետ վերադարձել և քանի բեռնատար է անցել սահմանը, և երկրորդ շաբաթ և կիրակի օրերին եղել եմ մարզում և գյուղացիների հետ հանդիպում եմ ունեցել, ովքեր իրենց դժգոհությունն էին հայտնում առ այն, որ գյուղատնտեսական ապրանքները ցավոք ստեղծված իրավիճակով պայմանավորված չեն կարողանում արտահանել, բայց մյուս կողմից ունեն ճշտված տեղեկություններ, որ բավականին էժան գնով գյուղ մթերք է մտնում Հայաստան։ Կխնդրեմ ես ամենի մասով ձեր մեկնաբանությունը։ Հարցին կպատասխանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը, համեցեք պարոն Քերոբյան, իս դահլիճում խնդրում եմ հարգելի գործընկերներ, ընթացքում հարց ու պատասխանը կարելի է նաև այստեղով անել, էլի։ Խնդրում եմ տեղից չտեղափոխվել, էլի։ Շնորհակալություն հարցի համար։ Լարսի վերաբերյալ կարող եմ հայտնել հետևյալը, որ այս պահին հիմնականում մեքենաները անցնում են Լարսի անցակետով։ Պետք է նշեմ, որ խնդիրները առաջացել են ուժեղացված վերահսկողության կամ հսկողության արդյունքում Լարսի անցակետում, որից հետո մենք նախաձեռնել ենք քննարկումներ մի քանի մակարդակներում խնդիրների վերաբերյալ և թե ինչպես կարող ենք այդ խնդիրների լուծման վերաբերյալ աշխատել, և կարող եմ ասել, որ անցած ուրբաթ օրվանից հետո շաբաթ օրը մեքենաների թողունակությունը կամ անցնելը վերականգնվեց։ Միաժամանակ պետք է նշեմ, որ մեր համար շատ կարևոր է, որպեսզի Հայաստանում արտադրված ապրանքները լինեն բարձրակարգ, ոչ միայն որպեսզի հասանելիությունը այլ շուկաներին լինի ավելի մեծ և ավելի լավ գնով, այսպես ասենք, այլ նաև մեր սեփական հանրության համար, Հայաստանի Հանրապետության բնակչության համար, որովհետև առաջին հերթին դա նաև ազդում է հայ ժողովրդի առողջության վրա։ Այդ առումով մենք վճռական ենք, որպեսզի նույնիսկ կարճ ժամանակում Հայաստանում արտադրվող ապրանքները դառնան բարձրակարգ, բարձր ստանդարտների, և ես պետք է նշեմ, որ մենք դրա մասին, այսպես ասենք, մեծ տարերով կամ գլխավոր մասում նշել ենք նաև մեր տնտեսական քաղաքականության հայեցակարգում, որը մի քանի ամիս առաջ է ընդունվել, և էլի խոսքը վերաբերում է նրան, որ Հայաստանը պետք է արտադրվի բարձրակարգ, բարձր ստանդարտների ապրանքներ, որոնք հասանելիություն կունենան աշխարհի տարբեր շուկաներին։ Այդ առումով մենք նաև մեծացրել ենք մեր ներդրումները, գիտեք, էկոնոմիկայի նախարարության բյուջեն 2020 թվականի 20 միլիարդից հիմա դարձել է մոտ 92 միլիարդ, և այդ բոլոր ծրագրերը, որոնք մենք անում ենք, ուղղված են աշխատանքի արտադրողականության կամ արտադրվող ապրանքների որակի բարձրացման նպատակին։ Երկրորդ հարցի վերաբերյալ պետք է ասեմ, որ մեր տվյալները ցույց են տալիս, որ որոշ արտարոց աճ ներմուծվող գյուղմթերքի մասով, մասնավորապես կարտոֆիլի մասով չկա, բայց գիտենք նաև, որ տեղական շուկայում խոշոր ներդրումներ են արվել կարտոֆիլի արտադրության մեջ, և բնականաբար խոշոր ներդրումների արդյունքում ստացվել է ավելի էժան գին, և հետևաբար մրցակցությունը ավելի շատ ներհայաստանյանն է, այլ ոչ թե Հայաստան ներմուծված ապրանքի հետ։ Որոշ այլ ապրանքների մասով մենք տեսնում ենք խնդիրներ, աշխատում ենք այդ ուղություններով, ոչ գյուղմթերքի նկատի ունեմ, որովհետև արդար առևտրի կանոնները կարևոր են։ Արձագանքի քեզ կշարունակեմ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Քերոբյան, կուզեի իմանալ, դուք հանդիպել եք արտահանողների հետ կամ տնտեսվարողների հետ, որովհետև նրանք բոլորովին այլ ինֆորմացիա են փոխանցում, ինչպես օրինակ մեզ են փոխանցել, ես կարող եմ հետո գրավոր այդ ինֆորմացիաները ձեզ փոխանցել նաև, բայց այնուամենայնիվ նաև հաշվի առնելով, որ սեպտեմբեր ամսին տեղի ունեցած ռազմական գործողությունների արդյունքում Արցախահայությունը բռնի տեղահանվեց և այսօր ապրում է Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, կա որոշակի վիճակագրություն, որոնակ անցած տարի այս ժամանակահատվածում, երբ մենք չունեինք այս վիճակը, շատ ավելի մեծ
ծավալով էր գյուղ մթերք սպառվում, քան հիմա, որը մի քիչ այսպես իրականությանը չի համապատասխանում։ Ամեն դեպքում ուրախ եմ, որ գյուղ մթերք չի ներգրվում, որտեղ ես կարծում եմ, որ մենք առաջինը պետք է կանգնենք մեր գյուղացու կողքին, հետո նոր ճանապարհ բացենք դրսից եկող թեկուզ Էժան գյուղ մթերքի համար։ Շնորհակալություն։ Քանի որ Հայաստանը հանդիսանում է ԱՀԿ անդամ և Ռուսական տնտեսական միության անդամ, ապա մենք ունենք որոշակի սահմանափակումներ մեր կողմից արվող գործողությունների մեջ և պարտավոր ենք պահպանել այն միջավայրը, որի մասին ենք հանդիսանում։ Այդ առումով կան որոշակի սահմանափակումներ, մենք չենք կարող ինքնուրույն որոշել այս կամ այն ապրանքի մտնելը կամ չմտնելը, դա միջազգային բազմաթիվ պայմանագրերով ստանձնած պարտավորությունների միջավայրը։ Հիմա ինչ վերաբերվում է ձեր հարցին, թե արդյոք ես հանդիպում եմ այդպես վարվում, ամենուր հանդիպում եմ, ես կարող եմ ասել, որ կոնկրետ կարտոֆիլ արտադրող ընկերել ունեմ, խոշոր ընկեր, որ ևս բողոքում այս իրավիճակից, բայց այս իրավիճակը պետք է ընկալել նաև մյուս տեսանկյունից։ Մեր համար կարևոր է, որ գները ցածր լինեն, որպեսզի Հայաստանում աղքատությունը չաճի, նվազի։ Եվ այդ տեսանկյունից պետք է նաև ուրախությամբ ասեմ, որ ինֆլյացիայի վերջի թվերի համաձայն մեր երկրում նոյեմբեր ամսին գրանցվել է 5% գների 0.5% գների նվազում, այսինքն դեֆլյացիա, որը շատ լավ նորություն է հաշվի առնելով անցած տարվա բարձր գնաճի։ Շնորհակալություն Գեղամ Մանուկյան։